Տիգրան, ասնվական վայելքը ձեր ձեռքում։ Իրավունք թերթը գրում է։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վերնախավում բացահայտ սկսել են աշխատել Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի դեմ։ Խնդիրն այն է, որ ԿՊԱ-ականները չեն ներում, որ Մարությանը չաջակցեց իրենց արտահերթ խորհրդարանական ընտրություններին։ Այս առումով երկու տեսակետ կա՝ սպասել ևս 1 տարի և Երևանի ավական ու հերթական ընտրությունների ժամանակ նոր ԿՊԱ-ական քաղաքապետ ընտրել։ Իսկ երկրորդ տարբերակն այն է, որ քանի գործներ նա չէ գնում, աշունն էլ կազմակերպել Երևանի ավական ու ընտրություններ, հասնելով նրան, որ Մարությանն ինքնակամ հրաժարական կանտամ։ Երկու սցենարի դեպքում էլ ԿՊ-ն արդեն իսկ ունի իր համար ցանկալի նոր քաղաքապետի թեկնածու։ ԿՊ-ի նախընտրական ցուցակում տեղ գտած գործարար Խաչատուր Սուքյասյանը, նույն ինքը գրզոն։ Իրավունք թերթը գրում է։ Մեր տեղեկություններով Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Վահե Ղազարյանին Նիկոլ Փաշինյանը ժամեր անց պատրաստվում է նշանակել ԱԱՑ պետ։ Նիկոլ Փաշինյանը նաև ունի իր ոստիկանապետի նախընտրելի թեկնածուն։ Հրապարակ թերթը գրում է։ Ռոբերտ Քոչարյանն այսօր մեծ հավաք է անում։ Հրավիրել է իր բոլոր նախընտրական շտաբների պետերին, իրենց ակտիվին։ Հավաքն անցկացվելու է երեկոյան ժամը 7-ին։ Դավթաշենում գտնվող այս սրահում անցկացվել էր նաև Հայաստան Դաշինքի ծրագրի ներկայացումը, ինչպես նաև քաղ պայմանագրի դրամահավաքը։ Հրապարակին ասացին՝ մեծ ժողով է լինելու, որի նպատակը հիմնականում մեկն է լինելու՝ նախ շնորհակալություն հայտնել շտաբների պետերին ընտրություններում կատարած աշխատանքի և ցուցաբերած արդյունքի համար։ Ժողովուրդ օրաթերթը գրում է։ Հունիսի 20-ին տեղի ունեցած արտահերթ խորհրդարանական ընտրություններից 1 օր առաջ ուժային կառույցներում ղեկավարների պաշտոններ զբաղեցնող մի շարք անձինք հրաժարականի դիմումներ են գրել, կարծելով թե ընտրությունների արդյունքում ընդդիմությունն է հաղթելու և որոշել են ապահովագրել իրենց։ Նրանք որոշել էին, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ընտրությունների արդյունքները հայտնելուց հետո միանգամից կստորագրեն աշխատանքից ազատման դիմումները և կհեռանան։ Սակայն, ինչպես հայտնի է, կենտրոնական ընտրական հանձնաժողովը ամփոփելով ընտրության նախնական արդյունքները արձանագրեց ներկայիս իշխանությունների հաղթանակը 53.91%-ով։ Եվ ահա, ժողովրդի տեղեկություններով, այդ մասին տեղեկանալուց հետո հրաժարականի դիմումներ գրած ուժային կառույցներում ղեկավար պաշտոններ զբաղեցնող անձինք հենց իրենց աշխատասենյակներում պատրել են այդ դիմումները, այսինքն ընտրությունների ելքը նրանց սրտով է եղել։ Փաստորաթերթը գրում է։ Ինչպես երևում է, Նիկոլ Փաշինյանի մոտ գնալով խորանում են վախերը, անհանգստություններն ու ծայրահեղացված կասկածամտությունը։ Ըստ փաստի ունեցած տեղեկությունների, նա ավելի ու ավելի մեծ պահանջներ է դնում իր անվտանգության համար։ Մասնավորաբար օրերս նա եղել է Իջևանում և մասնակցել հացկերույթի։ Համացանցում կան տեսանյութեր, թե ինչպես են նրա ավտոշարասյան համար կանգնեցնում բազմաթիվ ավտոմեքենաների երթն ու խոչընդոտներ ստեղծում մարդկանց համար։ 168 ժամ թերթը գրում է։ Անցած հանգստյան օրերին և 3 Արմավիրի մարզում տեղի ունեցած իրադարձությունները շատ խորհրդանշական էին։ Քաղաքացիները ոռոգման ջրի հետ կապված խնդիրների պատճառով փակել էին մայրուղին և իշխանություններից պահանջում էին ապահովել իրենց ջրամատակարարումը։ Բողոքող քաղաքացիների խոսքով կարմիր թելի նման անցնում էր միտքը, որ ընդամենը մի քանի օր առաջ իրենք ընտրել են Նիկոլ Փաշինյանին, ինչին ի պատասխան դադարեցվել է իրենց ջրամատակարարումը։ Այսինքն, քաղաքացիները Նիկոլ Փաշինյանին հանդիմանում են. «Մենք քեզ ընտրենք, դու մեր ջուրը կտրես»։ Նիկոլ Փաշինյանն ուղղակիորեն չի պատասխանում քաղաքացիներին, սակայն նրա լուր ուղերձի իմաստը հետևյալն է. «Լավ եմ անում, ձեր ջուրը կտրում եմ, ձեզ հասնում եմ»։